5 տարի է գյումրեցու հարս եմ, բայց դեռ պանր խաշ չեմ կերել։ Այդ պատճառով եկել ենք Գյումրու Կումկումա ռեստորան, որ վերջապես պանր խաշ փորձեմ։ Մի խոսքով պատվերները կատարեցինք, հիմա ձեզ ցույց տամ ինտերիերը։ Անկեղծ ասած, շատ էի լսել այս ռեստորանի մասին ու ուզում էի գալ։ Այս բալկոնչիկի մասը սիրուն էր, բայց կտուր ռեստորանն էր հիշեցնում ինձ։ Մի խոսքով պատվերները բերեցին։ Առաջինը այս աղցանն է, կախասնկով, սմբուկով, ընկույզով աղցան էր։ Ընդհանուր առմամբ կախասունկը լավ էր պատրաստված, մթերքները շատ լավն էին, բայց աղցանի համը թույլ էր, այն որ կարելի է գնահատել 10-ից 6։ Բերեցին պանր խաշը, մատուցման ձևը շատ գեղեցիկ է, հետաքրքիր է, եթե շոու սիրում եք ռեստորանային, ձեզ դուր կգա այս պահը։ Մի խոսքով համտեսում ենք և բավականին համեղ էր, ինչ որտեղ ինձ քյալագյոշ է հիշացնում, երևի այդ սոխառածի պահն էր։ Մի խոսքով լավն էր, բայց շատ աղի էր, այստեղ շոու են անում տղաները, մինչև վերջ չկարողացա ուտել, քանի որ շատ աղի էր, պանրից էր երևի։ Ընդհանուր առմամբ ռեստորանը լավն էր, վատը չէր, 10-ից 6։